Այսօր Մալյանի ասած ինտելեկտուալ ստրիպտիզի հերթական թողարկումն է։ Ուզում եմ այսօր պատմել, թե ինչպես մի շատ խարիզմատիկ ճարասաց փորձեց խաղ անհնազանդության ակցիա անել, որը տապալեց կայսրությունը։ Անգլոսաքսերը վերջը հասան իրենց նպատակին և զսպեցին Ռուսաստանի զարգացումը հեռավոր արևելքում։ Եվ այսօր, երբ որ ես տեսնում եմ մեր կաթողիկոսի դեմ այս արշավը, որը անշուշտ գլխավորում է անձամբ մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ես նույն այդ զուգահեռները տեսնում եմ։ Գլխավորը մենք ենք ու Ամերիկան, չէ՞։ Ողջույն ադեկվատներին, այսօր Մալյանի ասած ինտելեկտուալ ստրիպտիզի հերթական թողարկումն է ադեկվատի եթերում։ Ուզում եմ այսօր պատմել, թե ինչպես մի շատ խարիզմատիկ ճարասաց քարոզիչ, ռուսերեն ասած պրոպավեդնիկ, Ռուսաստանում փորձեց խաղ անհնազանդության ակցիա անել և ինչ էր դրա հետևանքը։ Խոսքը գնում է 100 տարի առաջ տեղի ունեցած իրադարձությունների մասին, սրանք բոլորը պատմական փաստեր են, որոնցով կուզենայի ձեր հետ կիսվել։ Տեսեք, 1900-ական, ավելի շուտ 1800-ականների վերջում Ռուսաստանի կայսրության ռազմավարական նոր ճակատ էր բացում, դա հեռավոր արևելքն էր, որովհետև Ղրիմյան պատերազմներով նրանք իրենց եվրոպական սահմանները ուրվագծեցին և ամրացրեցին, միջին արևելքում արդեն հասել էին Աֆղանիստանի և Պարսկաստանի սահմանին և առաջ շարժվելու ցանկություն չունեին և նպատակահարմար չէին գտնում, իսկ հեռավոր արևելքում ահագին գործ ունեին անելու և կայսեր Նիկոլայ II-ը իր համար, իր իշխանության, սենց ասեմ, գեր նպատակ էր սահմանել հեռավոր արևելքի զարգացումը և այդ սահմանների ամրապնդումը։ 1902 թվականին Թալինում Վիլգելմ II-ի հետ հանդիպման ժամանակ իր այդ խոսքերը արձանագրվել են, նա նշել էր, որ հեռավոր արևելքն է իր համար հիմա գեր նպատակ։ Նրանք օգտվելով նրանից, որ Չինաստանը շատ թուլացած էր, հերթական չինջ-ապոնական պատերազմում ծանր պարտություններ կրել, Ռուսաստանը սկսեց Չինաստանի հետ երկկողմ հարաբերություններ զարգացնել, Լյաուդունյան թերակղզին վերցրեցին, հարավ Մանչուրյան երկաթգիծը, որովոր կապնուեցին, այդ Տրանսսիբիրսկի մագիստրալը կապնուեց Պորտ Արտուրի հետ, որը շատ կարևոր նավահանգիստ էր Ռուսաստանի կայսրության համար, եզակիներից էր, որը կլոր տարի չէր սառնում։ Կորեայում ահագին ներկայություն հաստատեցին, մասնավորապես օրինակ անտառատնտեսության կոնցեսիա վերցրեցին։ Այս բոլոր պայմանագրերը այդ նախաձեռնությունները իրականում բացի տնտեսականից ունեին շատ լուրջ քաղաքական, աշխարհաքաղաքական, նույնիսկ ծրագիր, տնտեսական էքսպանսիային միշտ հետևում էր Ռուսաստանի սոցիալական, կրթական, մշակութային և իհարկե ռազմական էքսպանսիան, նույն հենց Կորեայում, օրինակ, բանը հասավ նրան, որ ինչ-որ պահի 100 ռուս զինվոր շտացքի հագնվելով տեղափոխվեցին Կորեայի և արագ սկսեցին Կորեայում բազա սարքել, բայց սրան դեռ կանդրադառնանք։ Իրավիճակը գնալով անհանգստացնում էր աշխարհի կայսրություններին, ոչ միայն Ճապոնիային, որը այդ տարածաշրջանում կենսական շահեր ուներ և իր անմիջական սահմանների շուրջ էր այդ ամենը կատարվում, այլ նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների և Անգլիայի համար սա լուրջ խնդիր էր Ռուսաստանի կայսրության այս էքսպանսիան։ Հերթական ապստամբություններից մեկը սաստելու նպատակով Ռուսաստանը Չինաստանի և Ֆրանսիայի հետ պայմանավորվում է և Մանչուրիա զորք է մտցնում, դա 1900 թվականն էր, 1901 թվականին Ճապոնիայում նետրալ, սենց ասեմ, վարչապետին փոխում է Կազուրի վարչապետը, ով շատ ավելի մարտնչող էր, վարչապետ դառնալուն պես, անմիջապես նա գնում է Մոսկվա, այսինքն այն ժամանակ Սանկտ Պետերբուրգ,
մայրաքաղաք Սանպետերբուրգ և փորձում է բանակցել ռուսների հետ, որ ռուսական կայսրությունը մի քիչ հետ քաշվի և ընդունի, որ այդ տարածաշրջանում Ճապոնիան ունի իր կեսական շահերը։ Չեմ կարողանում բարիշել ռուսներն ճապոնացիք 1902 թվականին անգլո-ճապոնական համաձայնագիր է կնքվում, սա ըստ էության ճամբարների է բաժանում երկու կողմերին։ 1903 թվականին ռուսական կայսրությունը թեպետ նախապես համաձայնել էր, որ Մանչուրիայի զորքը դուրս կբերի երկու փուլով, երկրորդ փուլի ավարտին դուրս չի բերում, և այս ամենի և բազմաթիվ այլ իրադարձությունների արդյունքում 1904 թվականի հունվարի 27-ին Ճապոնիան հարձակվում է ռուսական նավատորմի վրա Պորտ Արտուրում և սկսում է ռուս-ճապոնական պատերազմը, որը կտևի մինչև 1905 թվականի օգոստոսի 23-ը։ Այս բոլոր իրադարձությունները հեռավոր արևելքում առանձին սենց դիտարկել ռուս-ճապոնական շրջանակներում կարելի է, բայց իրականում ամբողջ կայսրության տարածքում իրադարձություններ են տեղի ունենում, որոնք սենց դրանց կախված են ռուսական այդ էքսպանսիոնիստ քաղաքականության հետ։ Օրինակ 1903 թվականի Կիշինևում հրյաների պոգրոմը հենց այդ համատեքստում է պետք դիտել, որովհետև բոլորի շատերի համար մինչ օրս գաղտնիք մնաց, թե ինչից այդ պոգրոմը տեղի ունեցավ և ոնց ստացվեց, որ մի անգամից ամբողջ աշխարհով սկսեցին խոսել, որ Ռուսաստանում շատ լուրջ հակասեմիտական տրամադրություններ են, ամերիկյան և անգլիական լրատվականները մի անգամից սկսեցին քարոզել հակասեմիտականությունը Ռուսաստանում։ Հետաքրքիր է, որ այդ հումանիզմով տարապում էր նաև Ամերիկան, որտեղ իհարկե այն ժամանակ ծաղկում էր ստրկատիրական հասարակակարգը, իրենք չգիտես ինչի Ռուսաստանում ճնշվող հրյաների ճակատագրով հետաքրքրված են, բայց իրենց երկրում ստրուկների ճակատագիրը այդքան էլ հետաքրքիր չէր։ Ինչևէ, շատ մեծ ալիք էր բարձրանում և այս նման օրինակ սենց ասեմ սաբոտաժները ամբողջ կայսրության տարածքում տեղի են ունենում։ Փաստացի ինչպես ասեմ, այդ լրատվական մեդիա իմպերիաները նախաշխարհին համոզում էին, որ Ռուսաստանում հակասեմիտական տրամադրություններ էին, բայց առաջին հերթին հենց հրյաներին էին համոզում, որ Ռուսաստանը հակասեմիտական երկիր է, և սա շատ կարևոր քայլ էր։ Այստեղ ևս մեկ անգամ պետք է շեշտեմ, որ իմ կարծիքով վերելուցելով պատմական իրադարձությունները, ես զրահանգում եմ նրան, որ որևէ հրեական դավադրություն գոյություն չի ունեցել ոչ Ռուսաստանի կայսրության դեմ, ոչ Գերմանիայի կայսրության, ոչ էլ Հիտլերան Գերմանիայի դեմ։ Նրանք պարզապես շատ հարմար զոհի կերպար էին, որը որ ստեղծվեց անգլոսաքսոն այդ քաղաքակրթության ջանքերով, և գործիք դարավ փաստացի իրանց արտաքին քաղաքական օրակարգի շրջանակներում։ Այդ քարոշչական աշխատանքի իհարկե զուր չէր, Ռուսաստանի դեմ պայքարին միացան հզոր հրյա համայնքի հզոր ներկայացուցիչները, ռուս-ճապոնական պատերազմը Ճապոնիայի կողմից հիմնականում օգնել է ֆինանսավորել հրյա բանկիր Յան Շիֆը, ընդ որում ոչ միայն ֆինանսավորել, այլ նաև այդ քարոշչական աշխատանքները տանել։ Կային բազմաթիվ նպատակներ, իհարկե ամեն մեկը իր նպատակներ հետապնդում, նույն բանկերներն էլ էին իրանց նպատակները հետապնդում, թե գաղափարական, թե ֆինանսական, բայց հիմնական պրոցեսը տենց եղել է, անգլոսաքսերը որոշել են, որ հրյանները լավ ցանց են, լավ կլինի իրենց թշնամասները Ռուսաստանի դեմ, դա շատ լավ հաջողվեց, և այդ համագործակցությունը տասնամյակներ շարունակ լավ պտուղներ էր տվել։ Մյուս կողմից իհարկե Ճապոնիան էր ուղղակիորեն աշխատում, այստեղ շատ կարևոր մի այլ պերսոնաժ կա, գնդապետ Ակասի անունով, նա եղել է Ճապոնիայի ռազմական ատաշեն Փարիզում, դրանից հետո Պետերբուրգում, հենց որ պատերազմը սկսվեց, նա արդեն Ճապոնիայի ատաշեն էր Ստոկհոլմում։ Նա հայտնի է նրանով, որ 1904 թվականին Փարիզում սեպտեմբերի վերջին կազմակերպում է
ռուսական ընդդիմադիր կուսակցությունների համաժողով, որի համար Ճապոնիայի կայսրությունը իրան տրամադրում է 100 000 ԵՆ, այսօրվա փողերով դա մոտ 1.5 միլիոն դոլար է, ընդ որում տրամադրելիս կառավարությունը ասել է, որ դա պետք է բաժանվի բոլոր կուսակցություններին, որպեսզի իրենց աշխատանքը լինի արդյունավետ։ Հիմնական նպատակը իհարկե Ռուսաստանում ֆինանսավորել ներ ընդդիմությունը, որը որ ներսից կսկսի քայքայել եւ կստիպի, որ Ռուսաստան ինչ-որ զիջումների գնա հերավոր արևելքի ճակատում։ Համաժողովը կազմակերպում է բոլոր ընդդիմադիր կուսակցությունները մասնակցում են, ընդ որում քաղաքական սպեկտրի բոլոր ներկայացուցիչները աջից մինչև ձախ։ Իհարկե պատմությունը ցույց կտա, որ ամենա արդյունավետն էին ճակերտներով սոցիալ-դեմոկրատական ուղղվածության կուսակցությունները, բոլշևիկական կուսակցությունները, որոնք ի վերջո տապալեցին կայսրությունը։ Համաժողովի ընթացքում գնդապետ Ակասին Ճապոնիա էր ուղարկում գաղտնի զեկուցագրեր, որոնցից մեկի մի փոքր հատված ես կուզենայի ընդերցել։ Ուրեմն Ակասին հաղորդում է իր ղեկավարությանը։ Համաժողովում որոշվեց, որ յուրաքանչյուր կուսակցությունը պայքարելու է այն միջոցներով, որոնց տիրապետում է։ Լիբերալները տեղական ինքնակառավարման մարմինների եւ պրեսայի միջոցով, հեղափոխականները արտակարգ միջոցներով, կովկասցիները սպանություններով, լեհերը կկազմակերպեն բողոքի ակցիաներ։ Հետաքրքիր է, որ այս բոլոր ուրեմն արտակարգ, ասենք կասեի, միջոցառումները երբ որ տեղի են ունենում, նույն այդ կուսակցությունները ողջ պատասխանատվությունը իրադարձությունների համար դնում էին կայսրի վրա։ Այսինքն իրանք է կազմակերպում են, իրանք էլ մեղադրում են կայսրին, որ նա չի կարողանում կարգ ու կանոն հաստատել Ռուսաստանում։ Նպատակը հենց այս էր։ Սրա արդյունքում ռուս-ճապոնական պատերազմի սկզբից կես տարի հետո տեղի ունեցավ Արյունոտ Կիրակի կոչեցյալ իրադարձությունը։ Արյունոտ Կիրակի բրենդինգը նա նույնպես ստացավ ամերիկյան եւ անգլական լրատվամիջոցների այդ ջանքերի շնորհիվ։ Ինչ էր տեղի ունեցել։ Մի Պոպ Գապոն, այսինքն Տերտեր Գապոն, Գյորգի Գապոնը, ով իրականում սեմինարիայում ճեմարանում իր ուսումը չէր ավարտել, բայց ինչ-որ նկարտումներ ուներ, կյանքում լուրջ ամբիցիաներ ուներ, ինչ-որ բաների էր ուզում հասնել, շատ մեծ էգո ուներ, էգոիզատ ուներ, շատ մեծ խարիզմա, սա բոլոր պատմաբաններ են արձանագրում։ Նա իր գործընկերների հետ միասին որոշեց գործադուլ անել, խաղ անհնազանդության ակցիա անել, սոցիալական պահանջներ առաջ բերելով։ Սա հիշեցնում եմ տեղի ունենում Ռուսաստանում, որը հենց այդ պահին պատերազմում էր Ճապոնիայի հետ։ Ռուսաստանում արտակարգ իրավիճակ էր, ռազմական իրավիճակ էր մտցված, օրենքով արգելվում էին նրաման ակցիաները, զինվորականներին առհասարակ իրավունք չունեին 50 մետրից մոտ գալ։ Դա Պոպ Գապոնին չխանգարեց, ոմն Պյոտր Ռոտենբերգի հովանավորությամբ նա կազմակերպեց խաղաղ անհնազանդության ակցիա, որի ընթացքում չգիտես ոնց ցուցարարների կողմից կրակոցներ հնչեցին դեպի զինվորներ, զինվորներ իրանց հերթին կրակեցին, ահագին մարդ գնդակահարվեց եւ սպանվեց, եւ այդ ամենը ստացավ Արյունոտ Կիրակի անվանումը։ Դրա արդյունքում սկսվեց այն, ինչը անվանում են ռուսական 1905 թվի հեղափոխություն, 2 տարի տևած իրադարձությունների արդյունքում լուրջ քաղաքական եւ իրավական եւ նույնիսկ համարադրական փոփոխություններ տեղի ունեցան Ռուսաստանում, եւ ըստ էության դա առաջին քայլն էր 1917 թվականի հեղափոխության։ Իլիչ Լենինը նույնիսկ նշել էր իր ելույթներից մեկում, որ դա գլխավոր նախապատրաստություն էր, գլխավոր ռեպետիցիան էր 1917 թվականի հեղափոխության։ Բացի խարիզմայից ես կուզենայի նաև նշել, որ այդ Պյոտր Ռոտենբերգը, ով հովանավորում էր Պոպ Գապոնին, մի տարի հետո նույն այդ Պոպ Գապոնին սպանել է, որովհետև Պոպ Գապոնը, Գյորգի Գապոնը համարվում է, որ հասկացավ ինչ անա արե, ինչ էր իր քայլերի արդյունքը, եւ իր հովանավորները իրեն հենց սպանեցին։
Սրան հետևեց կայսրությունում հրեական պոգրոմների շատ մեծ ալիք, այսինքն այդ իրական հակասեմիտական ալիք բարձրացավ, այս անգամ արդեն կեղծ չէր, այդ սաբոտաժն էլ աշխատեց, ռուս կայսրությունը սկսեց պայքարել հրեաների դեմ, որոնք որ պայքարում էին ռուս կայսրության դեմ. Այդ կոմբինացիան էլ աշխատեց, արդյունքում ի՞նչ տեղի ունեցավ, պատերազմը ավարտեց Ռուսաստանի համար անփառունակ, թեպետ սենց թենց իհարկե հերավոր արևելքում նրանք ամրապնդվեցին, բայց դուս եկան Կորեայից, Մանչուրիայից, կորցրեցին այդ երկաթգիծը, որը որ կապվում էր իրանց Պորտ Արտուրի հետ, Կուրիլները կորցրեցին, Սախալինի 50%-ը կորցրեցին, հետո իհարկե Ստալինը այդ ամեն ինչը հետ բերեց, բայց դա տեղի ունեցավ արդեն 50 տարի հետո։ Միջայլոց գնդապետ Ակասին դարձավ գեներալ մայոր կարծեմ, և Թայվանի գեներալ նահանգապետներ, հրճակվել իրեն Ճապոնիայի կայսրը անվանեց մարդ բանակ, իսկ մարդ, ով մի բանակի գործը արել, ինչ իհարկե ճիշտ էր, որովհետև իր շնորհիվ Ճապոնիան փաստացի, կարելի ասել, հաղթանակ տարավ Ռուսաստանի կայսրության դեմ պատերազմում, պատերազմ, որը ոչ մեկ չէր հավատում, որ հնարավոր է, որ Ճապոնիան ինչ-որ դրական արդյունքներ ունենա։ Իմիջալուց Յակով Շիֆին, ով որ կոնգլոմերատ էր սարքել ֆինանսիստների և ֆինանսավորում էր Ճապոնիային այդ պատերազմում, ճապոնական կայսրը շքանշան հանձնեց, շքանշանի անունն էր ծակող երկրի շքանշան, թե ծակող արևի շքանշան, ասենց ինչ-որ բան։ Գապոնին, ինչպես ասեցի, սպանեցին, որովհետև Գապոնը իր գործը արել էր, իր գործը կայանում էր նրանում, որ մասաներին բարձրացնել, ճարեր ասել, ինչ-որ տենց հեքիաթներ պատմել, այդ մարդը տենց միստիկ բան էր, ամբիցիոզ միստիկ էր, սենց ասեմ, խարիզմատիկ ամբիցիոզ միստիկ, իր համար միստիկան շատ կարևոր էր։ 1905 թվականի այդ ապստամբությունների հետևանքեր, ինչպես ասեցի, 1917 թվականի հեղափոխությունը, որը տապալեց կայսրությունը, անգլոսաքսերը վերջը հասան իրենց նպատակին և զսպեցին Ռուսաստանի զարգացումը հեռավոր արևելքում, միլիոնավոր, տասնյակ միլիոնավոր զոհեր էին այս ամեն ինչի արդյունքում, որովհետև ինչպես նշեցի 17 թվականը և 17 թվականից հետո սովը, չգիտեմ, ռեպրեսիաները, սպանությունները, այդ ամենը այս Պոպ Գապոնի սկսած խաղաղ անհնազանդության ակցիայի արդյունք էին, որը որ ֆինանսավորել էր ժամանակին ընդամենը 1.5 միլիոն դոլարով Փարիզում համաժողով կազմակերպելով։ Որոշ փորձագետներ նշում են, որ եթե այդ տերորի ալիքը չլիներ Ռուսաստանում, Ռուսաստանի բնակչությունը հիմա առնվազն 2 անգամ ավելի մեծ կլիներ, ոմանք նույնիսկ պնդում են, որ մոտ 500 միլիոնի կարգի բնակչություն ունենալով Ռուսաստանը, ինչը անշուշտ գերհզոր կայսրություն կսարքեր այսօրվա Ռուսաստանին, այսինքն նույն տարածքը, նույն գիտահետազոտական պոտենցիալը և ռեսուրսները ունենալով հանդերձ, եթե նրանք ունենային 500 միլիոն բնակչություն, որը ամբողջ Եվրոմիության շուկայի հետ է համեմատելի, Ռուսաստանը լրիվ այլ մակարդակի վրա կլիներ։ Իմ համար այս ամբողջ պատմությունում շատ հետաքրքիր են իհարկե բազմաթիվ զուգահեռներ, բայց դրանցից ամենահետաքրքիրը այդ Պոպ Գապոնի հետ կապված զուգահեռներն են, Պոպ Գապոնի և այսօրվա Հայաստանի։ Տեսեք, կար տենց միստիկ կիսագրագետ, ու չէի ասի կիսագրագետ, համենայն դեպս կրթությունը չավարտած մի խարիզմատիկ ճառասաց, շատ լավ ճառեր էր կարողանում ասել, և իր համար պրագմատիզմը որպես այդպիսին անընդունելի էր, հաշվարկը, չգիտեմ, երկրորդ, երրորդ կար կոմբինացիա հաշվարկել, ինքը չէր ուզում պապալել կայսրությունը, ինքը ինչ-որ լավ բան էր ուզում աներ ու հայտնի դառնար դրանով, բայց քանի որ այդ մարդը իր էությամբ տենց միստիկ էր, օպիում ծախող բան էր, սիրուն խոսացող, կենաց ասող էր, իր համար պրագմատիզմը և պրագմատիկները դասակարգային թշնամիներ էին։ Եվ այսօր, երբ որ ես տեսնում եմ մեր կաթողիկոսի դեմ ես արշավը, որը անշուշտ գլխավորում է անձամբ մեր երկրի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ես նույն այդ զուգահեռները տեսնում եմ, որտեղ մեր կաթողիկոսը, եկեք դուզը խոսանք, բան չի, հոգևոր աշխարհի ինքը փարոշ չի, մեր կաթողիկոսը շինարար է, այսօրվա կաթողիկոսը, իրա հիմնական նպատակը եկեղեցիներ կառուցելն է, հետևելն է, ոչ գիտեմ, պահեսները
չթալանվեն, ջերուցումը տեղը լինի, լույսը տեղը լինի, այսինքն ինքը կազմակերպիչ պրագմատիկ է, որը իր էությամբ դասակարգային ճշնամի է հանդիսանում Նիկոլի համար։ Խնդիրը ըստ է ոչ միայն այն փաստն է, որ Նիկոլի հիմնական փայատերը աղանդներն են, որոնք որ կոչված են ոչնչացնել մեր եկեղեցին։ Ոչ, դա համել նաև պատճառը նրա, որ իմ կարծիքով Նիկոլի համար պրագմատիկ մարդիկ դասակարգային թշնամիներ են և իր համար, ինչպես այդ Պոպ Գապոնի համար, էական չի կամ կարևոր չի հաշվարկել, ինչ կարա տեղի ունենա իր քայլերի արդյունքում։ Այդքան էլ էական չէ, ինք ուզում է ինչ-որ լավ բան անի, իր կյանքը իմաստավորի, ես իր կյանքի տասնամյակներ շարունակող պայքարը իմաստավորի ու իր համար էական չէ, որ կարող է հազարավոր մարդիկ իր կյանքը կորցնեն։ Այդ միստիկայով է նա ապրում։ Ես հույս ունեմ, որ մենք կխուսափենք Ռուսաստանի կայսրության ճակատագրից, թեպետ զուգահեռները շատ-շատ են, բայց ամեն դեպքում պատմություն ուսումնասիրելը լավ բան է և պատմությունից դասերը լավ բան է։ Այսօր այսքանը, շնորհակալություն ուշադրության համար։